որոշվեց, որ ձեռնարկատիրական գործունեությամբ չի զբաղվելու, այնտեղ ներմուծում չի իրականացվելու եւ տեղադրում։ Ինչ ֆունկցիաներ է մնում այդ ՊՕԱԿ-ի համար եւ այդ որոշումը երբ այս օրի մեջ մտնելու եւ շուկայի ազատականացումը ինչպես է մտադիրանալ։ ՊՕԱԿ-ի գործունեության սահմանապակման որոշումը ընդհանուր առմամբ 3 կառավարության 3 որոշումների պատետը, որը այսօր կառավարության ավանության մարժանացավ, ուժի մեջ է մտնելու հենց հրապարակմանը հաջորդող 13-րդ օրվանից, բացառությամբ ՊՕԱԿ-ի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու սահմանապակմանը, որը որ ուժի մեջ է մտնելու պաշտոնական հրապարակման ամսվան հաջորդող 7-րդ ամսվա 1-ից, եւ դրա նպատակը նա է, որ մենք դեռևս ունենք չբավարարված հայտեր, եւ այդ հայտերը բավարարելու համար եւ որոշակի նաեւ ֆիզիկական մեխանիզմների նոր խմբականակ ձեռքբերելու եւ այդ հայտերը ամբողջությամբ բավարարելու որոշակի ժամանակահատված էր անհրաժեշտ, մեր գնահատմամբ դա 6 ամսվա ժամանակահատվածն է։ ՊՕԱԿ-ը դադարեցնելու է իր ձեռնարկատիրական գործունեությունն ամբողջությամբ, երբ որ այդ անցումային ժամանակաշրջանը կանցնի, բացառապես զբաղվելու է 3 գործառույթով. Սահմանամերձ բնակավայրերում եւ համայնքներում գործունեություն իրականացնող փառք վճարողներին տրամադրելու է անվճար հսկիչ դրամարկային մեքենաներ եւ այդ հսկիչ դրամարկային մեքենաների անվճար տեխնիկական սպասարկումներ իրականացնելու, ինչպես նաեւ մի գործառույթ էլ կա, այն տնտեսավարողները, որոնք որ ցանկություն կունենան ոլորտում գործունեություն իրականացնել եւ ներմուծեն հսկիչ դրամարկային մեքենաներ եւ վաճառեն եւ տեխնիկական սպասարկում իրականացնեն, այդ հսկիչ դրամարկային մեքենաների տեխնիկական պարամետրերի հնարավորությունների համապատասխանության վերլուծություն պետք է իրականացնի ՊՕԱԿ-ը, եւ համապատասխանության եզրակացությունը պետք է հրապարակի ՊԵԿ-ի պաշտոնական կայքում, որպեսզի անձիկ, ովքեր որ ձեռք են բերում այս կամ այն տնտեսավարողից հսկիչ դրամարկային մեքենա, իմանան, որ այդ մոդելի տվյալ ՀԴՄ-ն տեխնիկական պայմաններով հավաստիության չի համապատասխան եզրակացություն կա։ Չենք ուսումնասիրել, որտեվ դա արդեն մեզ չի հետաքրքրում, հենց բանի ոլորտի ազատականացման հենց իմաստը նա է, որ հսկիչ դրամարկային մեքենաների թե գները, թե դրանց տեխնիկական սպասարկման գները ամբողջությամբ որևէ ձևով պետության կամ պետությունը ներկայացնող մեկ այլ կառույցի միջոցով չի վերահսկվելու։ Ես չգիտեմ ինչ կլինի, խնդիրը դրանում չի, խնդիրը ազատականացումն է։ Կարող է թանկ լինի, կարող է էժան լինի, բայց այս խնդիրը դրանում է, որ դաշտում համանային դեպս ինչքան որ գործունեություն իրականացնողները շատանան, խաղացողները շատ լինեն, ժամանակի ընթացքում բնականաբար բոլոր գները կնվագեն։ Քանի՞ կան արդեն ներմուծողներ, հա, քանի՞ ներմուծողներ այս պահին ճիշտ կդժվարանամ ասեմ, բայց կան շուրջ 10 կազմակերպություններ, որոնք որ եկել եւ չբացահայտման համաձայնագիր են կնքել ՊՕԱԿ-ի հետ։ Դա ինչ է նշանակում, չէ՞ որ այդ հսկիչ դրամարկային մեքենաների որպեսի տեխնիկական պարամետրերը ուսումնասիրվեն, նրանք պետք է այդ կազմակերպությունները ուսումնասիրեն մեր ծրագրային ապահովումները, որպեսի այդ ՀԴՄ-ները մեր ծրագրային ապահովմանը, մեր ցանցին կարողանան կպնեն, հասանելիություն ապահովեն։ Հետևաբար մեր ցանցի ուսումնասիրության, մեր ծրագրային ապահովումների ուսումնասիրության համար այդ կազմակերպությունները մեզ հետ կնքել են չբացահայտման համաձայնագիր, այսինքն գաղտնիության, տեղեկատվության չբացահայտման համաձայնագիր։ Ես ենթադրում եմ, որ մոտ ապագայում այդպիսի կազմակերպությունների թիվը կշատանա։ Այսինքն դուք վստահ եք կներից, որ այդ պայդրության, որ ՊՕԱԿ-ը կդադարի գործել, կլինեն պատրաստ այդ կազմակերպությունները, որոնք այդ դաշտը կփակեն։ Կարծում եմ, այո, այսօր էլ կան կազմակերպություններ, եւ մենք ունենք այդպիսի տեղեկատվություն, որ ներմուծել են արդեն հսկիչ դրամարկային մեքենաներ եւ մերոնց հետ աշխատում են։ Եվ այդ աշխատանքի դանդաղման որոշակի նաեւ խոչընդոտներ է ստեղծում այս կառավարման որոշումների ընդունման մի փոքր ձգձգումը։ Իսկ որ դուք ասացիք, որոշ չափանիշների սպանջներից հրաժարվելու եք ՀԴՄ-ների, դա ի՞նչ նկատի ունեք։ Դրանք ըստ էության տեխնիկական այնպիսի պահանջներ են, որոնք այդքան արդիական չեն։ Օդրանք շատ խիստ տեխնիկական պայմաններ են, այսինքն տեխնիկական սարքերին տեխնիկական պայմաններ են, որոնց որ ցանկը մենք կարծեմ թե հրապարակել ենք։ Պարոն Անանյան, այս պայմանությամբ ես քանի կազմակերպությունը նորսելի հայտ ներկայացրել են, եթե չեմ սխալվում, շուրջ 24,000, որից բավարարվել է կեսը։ 60,000-ի մասին խոսք է։ Կա 60 եւ 160, որովհետեւ կան այնպիսի հայտեր, որոնք որ նախկինում էլ ՀԴՄ-ը կիրառելը պարտադիր էր։
շուրջ 11980, եթե չեմ սխալվում, այդքան հայտ բավարարվել է, շուրջ 6000 ՀԴՄ արդեն իսկ տրամադրվել է, մոտ մի 3000 ՀԴՄ կա, որ անձիկ չեն գալիս, չեն տանում, այստեղ էլ ես կհորդորեմ, որ այն անձիկ, ովքեր որ հայտ են ներկայացրել եւ ունեն հին սերնդի ենսկի ճրամակային մեքենա եւ ձգձգում են իրենց նոր ՀԴՄ-ների ստացումը, ձգձգում են, որովհետեւ շատ դեպքերում հին սերնդի ՀԴՄ-ն կիրառելը իրենց տեսանկյունից ավելի ձեռնտու է, որովհետեւ չի բացահայտում տեսականին գին քանակ այն տեղեկատվությունը, որ արդեն իսկ պարտադիր է նոր ռիսկի ճրամակային մեքենաների պարագայում։ Հետևաբար մենք հորդորում ենք, ով արդեն ստացել է, եկեք տարեք ձեր ՀԴՄ-ները, որովհետեւ մենք կարող ենք նաեւ մեր վարչարության տեսանկյունից մեր վարկագիծը փոփոխենք։ Եթե մենք հայտարարել ենք, որ ով հայտ ներկայացրել է, նրա մոտ վարչարություն չեն իրականացնում, մենք կարող ենք հայտարարենք հետևյալը. ով հայտ ստացել է, բայց հայտը դեռևս բավարարված չէ, նրանց մոտ վարչարություն չեն իրականացնի, բայց բավարարված հայտերի պարագայում վարչարություն չիրականացնելը խելամիտ չէ։ Պարոն Անյան, մի էսպիսի հարց ահազանգ կապված մեծալցակայաններում ՀԴՄ կտրոններ տպելու հետ, շատ հաճախ ՀԴՄ կտրոն չեն տրամադրում կամ պահանջելուց հետո երկար գործընթաց է տևում, միջև հացնում են, վերջերս մի էսպիսի դեպք եղավ մեզ հետ, ժողովրդի սահմաններում ՀԴՄ-ն պահանջեցին կառավարության 8:30-ին տպված ՀԴՄ բերեցին ու տվեցին։ Ինչպես եք պատրաստվում վերահսկել հնարավորը ստացվի։ Գիտենք այդ ահազանգերը, ձեր ասած օրինակները գիտենք արդեն, եւ վարչարությունը ասեմ, որ բավականին խիստ վարչարություն այսօր էլ իրականացվում է։ Շատ բենզալցակայաններ կամ սեղմած գազի վաճառք իրականացնող կայաններ հսկիջ դրամարկային սարքերը հանել են դուրս եւ տեսանելի դաշտում դրել են այդ խողովակների մոտ, որտիսի ավելի շատ արագ առաջին իսկ բանի դեպքում, պահանջի դեպքում կամ այդպիսի պահանջ առաջանալու դեպքում կտրոնները տրամադրեն։ Բայց այո, կան եւ դե բոլորս անողոք պայքար ենք մղում դրանց դեմ, ձերդ միաց։ Պարոն Անանյան, օրերս վարչապետը հայտարարեց, որ եւ վերջի հարցն աշխա, համեցեք։ Նախավերջին, սրանք փոխկապակցված է։ Վարչապետը հայտարարեց, որ միջազգային փորձագիտական կազմակերպությունը գնահատականով Հայաստանում 50% է հասնում ստվերը, միջդեռ դուք օրեր առաջ հայտարարեցիք, որ ԱՎՑ-ի տվյալներով 25%-ը, որը իջեցրել է 22-ի այս պահին, որ ցուցանիշն է ավելի մոտ եւ միջազգային կառույցները տարբեր ցուցանիշներ են հրապարակում 35, 40, 45, 50 եւ վարչապետը հնչեցրել է միջազգային կառույցներից մեկի տեսակետը եւ բնավ այնպես չէ, որ այդ հնչեցրած տեսակետը իրականության համապատասխանում է, բայց դրանք գնահատականներ են, որոնց մեթոդաբանության առումով դեռևս մենք պետք է մեր մոտեցումներն էլ ասենք։ Մենք ունենք ազգային վիճակագրական ծառայություն, և որի վիճակագրական տեղեկատվությունն ենք մենք պարտավոր մեր ներքին վարչարությունն իրականացնելու համար որպես հիմք ընդունել, բայց դա էլ չեմ կարծում, որ օրինակ 22%-ը, որ ԱՎՑ-ն հայտարարել է որպես չհաշվառվող տնտեսություն, եւ այդտեղ էլ մեթոդաբանության խնդիր կա, ինչ բանը չհաշվառվող տնտեսություն, ինչ բանը սֆերային տնտեսություն, դրանք բոլորը ասեմ մեթոդաբանական խնդիրներ են, որ կարող է նույնիսկ 50% ու 22% դրանք համադրելի տեղեկատվություններ չլինեն։ Հետևաբար վարչապետի ելույթում հնչեցրած 50%-ը դա ուղղակի միջազգային այս կամ այն կառույցի կողմից հնչեցված գնահատական էր։ Մենք, որպեսզի ունենանք ճշգրիտ գնահատական, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, եւ դուք գիտեք, բազմաթիվ առիթներ է եղել այդ մասին ձեզ տեղեկացնելու, որ մենք ոլորտային ստվերի գնահատման հիմա մեթոդաբանություն ենք մշակում, որը որ պետք է ավտոմատացնենք եւ ունենանք օնլայն ռեժիմով հարկունակ ստվերի ոլորտային գնահատման համակարգ։ Ձեր կատարած ագրոտիվ քանի ամիս։ Իհարկե ոչ, չավարտեցինք, որովհետեւ եթե տարիներ շարունակ այդպիսի համակարգ չենք ունեցել, դրա համար նույնիսկ շատ երկրներին տասնամյակներ են անհրաժեշտ եղել։ Մենք մի քիչ ավելի լավատեսենք եւ կարծում ենք, որ մենք տարի-տարուկեսվա ընթացքում պետք է այդ ունենանք։ Համենայն դեպս, տեսեք, նույնիսկ եթե մենք այս տարի ունենանք դրա պիլոտային այդ ծրագրին եւս 1 տարի առնվազն պետք է, որպեսզի այդ ինքը գնալով ավելի ճշգրիտ տեղեկատվություն տա, որտեղ եթե միջին վիճակագրական հարկ վճարուի այդ պրոֆիլը նկարագրելիս մենք օգտագործում ենք բավական այսպես ասած ենթադրություններ, այսպես է, assumption-ներ, ապա այդ
Արդ վճարողի պրոֆիլը այդ տվյալ ոլորտի մաքսիմում գա իրականությանը համապատասխան է։ Ես տեսեք, մոտավոր տեսեք, ես տոկոսներ չեմ ընչեցնի, որովհետև այդպիսի գործառույթ ես չունեմ եւ չեմ ուզում մոլորեսնեմ հանրությանը։ Ես գիտեմ, թե տարբեր ոլորտներում հիմնական խաղացողների եւ հարգ վճարողների մոտ իրական ստվերի բացահայտման ինչպիսի գործիքակազմ մենք ունենք եւ ինչպես ենք մենք պայքարում։ Ես դա ունեմ, բայց գործիքակազմը ես հիմա ձեզ նախկինը կար եւ բոլորն էլ ստվերի դեպ պայքարել են։ Կա արդյունավետ եւ այլ ավելի արդյունավետ ստվերի պայքար։ Եվ մակրո տնտեսական ցուցանիշներ ՊԵԿ-ը հայտարարելու գործարուց եւ այդպիսի առաքելություն չունի, որտեղ կարող եք կներեք, որ ընդհանրապես ամենաստվերային այսպես օրինակ ձեր գնահատականի համաձայն Հայաստանի տնտեսության որ ոլորտն ամենա այսպես մարածախ վաճառք կարող եք դիվ ասել ոչ ունեմ բայց չեմ ասում աշխատանքային է Միվարկյան եւ Մհել Գրիգորյանը հայտարարում են գրավատների ոլորտում առկաստվերի մասին։ Դա կարող եք ասել մոտավորապես ինչի մասին է խոսքը։ Այսինքն գրավատների ոլորտում առկաստվեր։ Ես չունեմ նման գնահատական։ Բոլոր գնահատականները բոլոր հարցերի պատասխանը ես չեմ կարծում որ պետական եկավների կոմիտեից պետք է ընկալեր։ Գրավատների գործունեությունը համակարգող լիազոր մարմին կա, միգուցե փորձեք ինչ-որ Ճիշտ ասած տեյակ չեմ, ինչի մասին է խոսքը։ Այսինքն որ ճկուն համակարգ չկա։ Այո։ Դա տեսակետ է, որ հնչեցվել է, կարող է քննարկվել համանատրական դատարանը, չգիտեմ, այդտեղ անելիք ունի թե չէ, որովհետև այն ինչ որ համանատրական դատարանում քննարկում է, կարծում եմ, որ պետք է իրավական անհամապատասխանությունների մասին լինի։ Բայց օրենքի անկատարությունը համանատրական դատարանի մակարդակում քննարկելը կարծում եմ այդպիսի գործնական այդպիսի պրակտիկա մենք չունենք։ Այս համանատրական դատարանը քննում է այն իրավական ակտերի սահմանադրության անհամապատասխանության հարցը։ Հիմա եթե կա ինչ որ իրավական ակտ, որը սահմանադրությանը հակասում է կամ չէ, չգիտեմ, այդպիսի վերսի բան կա։ Ես որ տուգանքի կիրառել է ինչքանով է մենք պետք է իրավաչափության հարց քննարկենք այո եկեք նստենք քննարկենք բայց կարելի է ուրիշ բան ասել տնտեսաբարողը թող իր պարտականությունները կատարի պատշաճ եւ չտուգանվի պարոն Արմենյան դա էլ է տարբերակ չէ ես էլ ճիշտ հասկացա որ քանի որ մանրացախ առևտրում էսպես գերակշիռ մասը խոշոր սուպերմարկետներին է պատկանում հետեւաբար այդ խոշոր սուպերմարկետներին է պատկանում նաեւ ստվերը ամենաստվերը ոչ ես այդպեսի բան չասեցի ես կարող եմ ասել հակառակը խոշոր սուպերմարկետներում ստվերը անհամեմատ շատ է որովհետեւ մանրացախ առևտուր ասելով կներեք ու մի նկատի մանրացախ առևտուր բոլոր մանրացախ առևտուր անմիջապես սպառողին ապրանք վաճառող կազմակերպությունները հանութներ ավելի շատ տոնավաճառներ եւ հանութներ իսկ մեծ հանութները ասեմ ձեզ որ տեխնիկական հագեցվածությունով եւ նաեւ իրենք հսկիչ դրամարկային մեքենաներ կտրոնն արդեն տրամադրելու իրենց մշակույթով բավականին բարձր մակարդակ են ապահովում